Բարև ձեզ, Մեդիա Կենտրոնի այսօրվա հյուրն է Հայկական Հոգեվերլուծական Ասոցիացիայի գործադիր տնօրեն, Հոգեկան Առողջության Պահպանման Ազգային Կենտրոնի Կլինիկական Հոգեբան և Փարիզի Հոգեվերլուծության Ինստիտուտի Հոգեվերլուծության Թեկնածու Արթուր Տոնոյանը։ Բարև ձեզ, պարոն Տոնոյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Մեր զրույցի թեման է պատերազմը և նրա թողած հոգեբանական հետևանքները։ Իհարկե, մինչ անդրադառնալ դատախազության տվյալներին, ինքնասպանությունների մի մասը վերջին շրջանում կապված հենց պատերազմի մասնակցությամբ, պիտի խնդրեմ, որպես արդեն պատերազմին անմիջականորեն որպես մասնագետ մասնակցած մարդ, ներկայացնեք ձեր տպավորությունները, ինչ էր պատերազմը և ինչ տեսակ ընտեղ որպես մասնագետ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Նախ և առաջ ասեմ, որ պատերազմը ինքնին շատ դաժան երևույթ է և ամենածանր պահերս նաև սկսվում են պատերազմից հետո, որը կոչվում է հետպատերազմյան ժամանակաշրջան, և ինչպես նաև հոգեկան առողջության հետ կապված խնդիրները պատերազմում, պատերազմի ընթացքում և հետպատերազմյան ստրեսները և խանգարումները։ Ինքնասպանությունները կապված պատերազմի հետ հաճախ հանդիպող երևույթներ են։ Ինքնասպանությունները, ինչպես ընտանիքի անդամները, այնպես էլ զինվորականները և ժամկետային և սպայական կազմի մոտ, որովհետև տեսնում են մի բան, որը հոգեկանը պատրաստ չի տանել, իսկ այս պատերազմը, ինչպես մենք անվանում ենք, 5-րդ սերնդի պատերազմ էր, որը շատ դաժան էր և ընթացքը շատ արագ էր ընթանում ամեն ինչ, այսինքն մի կողմից հնարավոր չէր հետևել ամբողջ ընթացքին, որովհետև ամեն ժամ փոխվում էր, և հիմա էլ տեսնում ենք, որ ամեն ինչ շատ արագ է ընթանում, և ոչ մենակ Հայաստանում, այլ ամբողջ աշխարում։ Այդ 18, 19, 20 տարեկան տղաները պատրաստ չէին տեսնելու այն, ինչը որ իրենք տեսնան, այսինքն դա մի բան էր, որը շատ էր իրենց հոգեկանի համար, և կրել այդ ծանր բեռը հետագայում ինքը շատ մեծ վտանգներ են առաջացնում։ Ինչ վտանգների մասին։ Օրինակ, ինչպիսին են ինքնասպանությունները, ֆսիխոսոմատիկ խնդիրները, հոգեկան լուրջ, արդեն ոչ մենակ հոգեկան, այլ ոչ հոգեբանական, այլ նաև հոգեկան, այսինքն հոգեախտաբանական խնդիրներ, որոնք բերում են շատ լուրջ հետևանքների, ինչպիսին են ռեակտիվ ֆսիխոզները, կանտուզիաները, կանտուզիայի հետևանքով արդեն իսկ առաջացված տարբեր տարատեսակ խնդիրները, հոգեբուժության մեջ կոչվում է օրգանիկ խնդիրներ, այսինքն օրգանական ծագման բնույթի խնդիրներ, օրգանական զառանցանքներ և այլ ծանր հոգեբուժական հիվանդությունների։ Բայց ինչն էր երևի թե միակ բանը դրական պատերազմում, որ կարելի է ընդգծել, դա հոգեբանական ծառայություններն էին, որոնք շատ լավ աշխատանք տարան և առ այսօր տանում են, և դուք շատ ճիշտ եք, շատ կարևոր հարց եք բարձրացնում, որպեսզի հանրությունը տեղյակ լինի և հնարավորություն ունենա դիմելու մասնագետներին, որպեսզի կանխել հնարավորինս չափով կանխել ինքնասպանության փորձերը, թե զինվորների սպայական կազմի մոտ, թե ընտանիքում։ Զինվորը բարեբախտաբար ողջ և առողջ, ֆիզիկապես ողջ և առողջ վերադարձել է տուն, ինչ պետք է իմանա ինքը և ինչ պետք է իմանան ընտանիքի անդամները։ Ինքնասպանության ժամանակ միշտ կարելի է նկատել, որովհետև փոխում է վարքը, միշտ կան կանխամտածված ինքնասպանություններ, և ցանկացած ինքնասպանության ժամանակ իրանք ունեն օգնության ճիճ, այսինքն իրանք միշտ նախապես ինչ-որ մի բանով հասկացնում են, և պետք է լսել, որովհետև մենք ունենք մեր պրակտիկայում հիմա շատ զինվորներ և ընտանիքի անդամներ, ծնողներ, որոնք կորցրել են զավակներին, մայրեր, որոնք շատ ծանր դեպրեսիաների մեջ են, և բարեբախտաբար ունենք հիմա այդ հնարավորությունը, որ արագ հոսպիտալացնել, այսինքն հիվանդանոցային պայմաններում, մինչև իրեն դուրս բերել այդ ծանր դեպրեսիվ վիճակից, որպեսզի կարողանա հասկանա ինչ է կատարվում, որպեսզի այդ սենց ասած աֆեկտիվ քայլերից զերծ պահել։
Հնարավոր է, որ ամեն ինչ այդպես թվացյալ խաղաղ լինի, այսինքն որևէ ձևով հնարավոր չլինի գլխի ընկնել, որ զինվորը ունեն խնդիրներ կամ ընտանիքի անդամները ունեն հոգեբանական լուրջ խնդիրներ, ինչպես կարող ենք նկատել մենք հասարակության անդամներս եւ որպես ահազանգ ընկալել այն, ինչ դուք ասացիք։ Գիտեք, ամեն ինչ հնարավոր է, այո, հնարավոր է, որ անգամ մենք կարող ենք չնկատենք, բայց նորից եմ ասում, դա զուտ վարքն է, զուտ իր առհասարակ, այսպես ասեմ, այն մասնակիցները, որոնք եղել են պատերազմում, պատերազմի դաշտին եւ մասնակցել են, իրենք բոլորը ունեն հոգեբանական խորհրդատվության կարիք եւ իշնորդիվ բազմաթիվ կենտրոնների, օրինակ ինչպիսին այգն է, նույն հայկական հոգեբուժական ասոցիացիան, եւ տարբեր հոգեբանական կենտրոններ, այդ թվում եւ հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնը, հոգեվերլուծական ասոցիացիան, անում են անվճար ծրագրեր, այսինքն բոլոր նրանց համար, ովքեր ունեն եւ մասնակցել են պատերազմին եւ իրենց ընտանիքներին։ Դա ոչ միայն Երևանում է արվում, դա արվում է ամբողջ Հայաստանով, այսինքն եւ մարզերում, եւ Երևանում, եւ Արցախում։ Եվ դա միակ բանն է, որ կարելի է մասնագետին ցույց տալ, օրինակ լինում են դեպքեր, որ շատ դժվարությամբ են գալիս, ծնողը նկատում է ինչ-որ մի տարօրինակություն կամ ինչ-որ վատ նախազգացում է ունենում, հա, ու զանգում են մասնագետներին, ասում են, որ այսպեսի, այսպեսի, այսպես բաներ են տեղի ունենում, բայց հրաժարվում է անձը գալ։ Այն ինչ որ հակառակում է հոգեբանությանը, բայց էքստրեմալ պայմաններին մենք դա անում ենք, մենք տան այցեր ենք անում, հա, այսինքն տեսնում ենք տանը, եւ եթե տեսնում ենք, որ կրիզիսային պահ է, ապա այդ դեպքում միանգամից փորձում ենք հոսպիտալացնել։ Կան հոգեբաներ, կա հոգեբանական ծառայություն, սակայն եւ հոգեբաների թիվը համարժեք չէ այն զինվորներին, որոնք մասնակցել են պատերազմին, այսինքն ֆիզիկապես էլ 24 ժամ աշխատելու դեպքում էլ դժվարության դժվար է հասցնել բոլորին ձեռք մեկնել, եւ այդ դերը նաեւ այսպես պայմանական հոգեբանի նաեւ մեր բոլորիս ուսերին է։ Գուցե կարելի է կոնկրետ խորհուրդներ տալ, թե ինչ կարող են անել հասարակության յուրաքանչյուր անդամ, հանդիպելով կամ զինվորին, կամ նրա ընտանիքի անդամների հետ, այսինքն ինչ կարելի անել եւ ինչ չի կարելի անել։ Չի կարելի խորհուրդներ տալ, եւ ինչ կարելի անել, կարելի է զգուշացնել, որ դիմել մասնագետի, ուրիշ ոչ մի բան, որովհետեւ ցավոք սրտի եղան դեպքեր, որոնք սխալ խորհրդի պատճառով բերեցին ցավալի հանգամանքների, դրա համար դա շատ նուրբ եւ շատ զգայուն մի մաս է, որտեղ չի կարելի սպոնտան ինչ-որ բաներ անել։ Այո, ճիշտ եք, հոգեբանների առումով, որ շատ չեն, քիչ են, եւ բոլորն են ուզում աշխատել որպես հոգեբան, բայց ինստիտուտը ավարտելով դա չի նշանակում լինել հոգեբան եւ աշխատել որպես հոգեբան եւ առավել եւս որպես հոգեթերապևտ։ Եվ դա շատ կարեւոր մի բան է, որպեսզի մարդիկ կարողանան դիմել ճիշտ եւ ճիշտ մասնագետներին։ Այսինքն դուք բացառապես միայն հոգեբանի դերն եք կարևորում, հասարակության այս դեպքում անելիք չունի։ Հասարակության անելիքը հենց դա է, գրագետ մոտեցումը, որովհետև ոչ մի խորհուրդ, որտեվ ամեն մարդ խորհուրդը տարբեր ձևով է անցալում, հա, այսինքն նույն, չգիտեմ, խորհուրդը դուք կարող է շատ ճիշտ կիրառեք, բայց մյուսը կարող է լրիվ հակառակ վնասի։ Խնդիրը ոչ այնքան խորհուրդներ տալն է, այլ մարդկանց հետ շփվելու մշակույթը, այսինքն նրանց չնյարդային ասելու, ավելորդ հարցեր չտալու, չհետաքրքրվելու։ Այո, այո, շատ ճիշտ է, որ չհետաքրքրվել պատերազմում ինչ ա եղել, որովհետև դա մասնագիտական լեզվով կոչվում ա տրիգեր, այսինքն տրավման նորից արթնացնել և գրգռել տրավման, հա, իսկ գրեթե 80% զինվորների մոտ կա այդ զգացողությունը չխոսել պատերազմի մասին, այսինքն երբ որ հարցնում են, հարցուփորձ են անում, մարդիկ հետաքրքրված են, բայց այդ հետաքրքրությունը բերում է շատ աղետալի
վիճակների, ինչպիսին եւ եղավ դեպքերից մեկը, երբ որ զինվորին անընդհատ հարցրել էին, հա, պատմել եւ դրանից հետո ինքը շատ ալկոհոլի մեծ ազդեցության տակ ինչ որ բաներ էր ուզեցել անել, բայց բարեբախտաբար կանխվել է։ Նույն ոչ այնքան առողջ հետաքրքրությունը եւ հետաքրքրությունը կա նաեւ գերեզմանից վերադարձած զինվորների հանդեպ, նրանց լուսանկարներն են հրապարակվում, կարծես թե խախտելով էթիկայի եւ բոլորը։ Դա էթիկայի նորմաներ են, որոնք մենք բոլորս խոսում ենք մարդու իրավունքներից, հա, բայց մենք ինքներս չենք կարողանում պահել մարդու իրավունքները։ Այսինքն մենք մեր իրավունքներն է պետք է պահենք, չէ՞, այսինքն պահելով մեր իրավունքները մենք կարող ենք հարգել եւ նաեւ ուրիշի իրավունքները։ Եվ բաներ կան, որոնք չպետք է հայնրացնել, հա, այո, որովհետեւ ամբողջ մեծ ամբողջ պատերազմի ընթացքում մենք արեցինք այն, ինչի կարելի էր անել, այսինքն սոցկայքերում տեղադրել վիդեոներ, նկարներ, այսինքն այն ինչը որ արգելված էր անել, որովհետև այդ ամեն ինչը շատ մեծ դեր է խաղում մարդու հոգեկանի վրա։ Զինվորները, որոնք վերադարձել են պատերազմից, իհարկե դուք ասացիք, որ բոլորը ունեն այդ մասնագիտական խորհրդատվության կարիքը, ամեն դեպքում գիտակից լուրջ մարդիկ են, որոնք անցել են շատ դժվար պայմանների միջով, նրանք իրենք ինչպես կարող են իրենց վարքը կառավարել, այսինքն երեթե կարելի է գործնական 1-2 խորհուրդ, այսինքն ինչ անել, չտրվելու, այսինքն չգեներացնելու այդ բարդ վիճակը, որը ըստեյության հաճախան խուսափել է։ Գիտեք, ես զինվորների հետ, երբ որ աշխատում եմ կամ պատերազմի մասնակիցների հետ, որովհետև նաև աշխատում եմ հիմա Լեռնային Հայաստանում, որտեղ ռեաբիլիտացիոն կենտրոն է հենց զինվորների եւ զինվորականների համար պատերազմի մասնակցած։ Ես միշտ իրենց ասում եմ, եթե ինչ-որ մեկը խոսում է պատերազմի մասին եւ ձեզ տհաճ է, դուք ուղղակի կարող եք դուրս գալ եւ գնալ։ Եվ շատերն ասում են, բայց չէ՞ որ հայավարի չի, հարցին չպատասխանելը, իսկ ասում հայավարի է, որ դուք պետքա վատ լինեք։ Այսինքն ուղղակի կամ արգել են խոսել։ Եվ շատերը հիմա ունեն այդ ունակությունները, որոնք արգելում են, ասում են, որ խնդրում եմ իմ հետ մի խոսեք այդ թեմայով, որովհետև ինքները երբ որ գալիս են հոկեբանի մոտ, մենք ոչ մի հարց չենք տալիս պատերազմի մասին, եթե ցանկություն կա պատմում են, եթե ոչ, ապա ոչ մի հարց մենք չենք տալիս, ինչ եղավ, ոնց անցավ, որտեղ դա մի բան է, որ մարդ պետք է նույն գերիների հետ, երբ որ աշխատում են, մենք ոչ մի հարց չենք տալիս, մարդիկ եթե պատրաստ են, պատմում են ամիսներ անց, այսինքն դեկտեմբերից ես մարդկանց հետ եմ աշխատում, սկսած դեկտեմբերից ոչ մի խոսք, եւ նոր ինքը սկսում է խոսել այդ երևույթների մասին, ինչ որ իրանց հետ եղել է, այսինքն պետք է սպասել եւ չպետք է հետա, այսինքն մարդիկ իրենց հետաքրքրությամբ վնասում են ուրիշի հոգեկան անդորը, եւ դա շատ մեծ խնդիր է, եւ նույն մեծ խնդիրն է մասնագիտական դաշտում, որտեղ կան մասնագետներ, որոնք շեշտադրում են, հա, պատերազմում ապրումները, նկարները, պատկերները, ես խստիվ արգելում եմ նայել այդ նկարներն ու վիդեոները, շատ ուղիղ ձևով արգելում եմ զինվորներին նայել այն, ինչ կապված է պատերազմի հետ։ Իրենք ուզում են վերադառնալ մտովի այդ իրադարձություններին, թե իրենք ուզում են առաջ նայել, այսինքն ազատվել այդ ամենից, ձեր տպավորությամբ որպես մասնակից։ Իրանք միևնույն ժամանակ ուզում են վերադառնալ, որովհետև կարիք ունեն, հա, որովհետև թողել են ընկերներին, գիտեք, պատերազմից հետո շատ մեծ խնդիր է առաջանում կապված ամուտի եւ մեղքի զգացողության հետ, եւ դա է, որ շատ ժամանակ բերում է ինքնասպանության, ամուտ եւ մեղքի զգացողություն, և մենք մասնագետներս շատ մեծ շեշտադրում ենք դնում նմանատիպ զգացողությունների վրա։ Երբեմն լինում են զինվորներ, որոնք մեղավոր են իրենց համարում, որ պարտվել ենք, հա, ասենք ասած, բայց արդյոք իրենք են մեղավոր, որտեղ պատերազմը նաև պարտությունն էլ է հաղթանակ,
Թե որ ամեն մի ռեգրես բերում է նոր պրոգրեսների։ Հնարավոր է նրանց այդպես մասնագիտորեն, փիլիսոփայական այդպես զրույցներով կամ ինչ-ինչ հնարիքներով կանգնեցնել այդ ճանապարհի վրա, որ բացասական էմոցիաները, այսինքն պարտությունը, ինչպես դուք ասացիք, մի նոր հնարավորություն է վերանայելու։ Իհարկե։ Գիտեք, մի հետաքրքիր տենդենց կա, երբ աշխատում ենք զինվորների հետ, շատերը սկզբում ասում են, որ ուզում են Հայաստանից գնալ, այլևս չեն ուզում Հայաստանում մնալ, բայց ասեմ ձեզ 85%-ից ավելին ներվերջի, ահա, հուլիսի սկզբին մեր ուսումնասիրությամբ 85%-ը հրաժարվել են մտքից։ Գնալու։ Հա։ Որովհետև մարդիկ միշտ մտածում են, որ գնալով կփրկվեն կամ կմոռանան կամ չգիտեմ, լավերի լավ կլինի, բայց մենք ուրել որ գնանք, մենք մեր հոգեբանական բագաժը, այսինքն մեզ հետ տանում ենք, այսինքն լինենք Ռուսաստանում թե Ամերիկայում, մենք մեկան նույն երազներն ենք տեսնելու, մենք մեկան նույն ապրումներն ենք ունենալու, իսկ եթե գնալ, ապա առողջ, որտեղ այդ դեպքում կարող են մենակ գնալը պրոդուկտիվ դառնալ հայերի համար։ Իսկ ի՞նչ գործունեություն եք խորհուրդ տալիս այդ զինվորներին, ուսումը շարունակել, աշխատել, ընտանիք կազմել, ուսումը շարունակել, շատ զինվորներ, որոնք թողել էին ուսումը եւ ընդհանրապես հետաքրքրությունը դեպի կյանք, մեծ քանակով զինվորներ վերադառնում են դեպի նորմալ կյանք։ Այդ դրա համար է շատ կարեւոր այն մեծ աշխատանքը, որը արվել է եւ ունենք մենք հիմա նմանատիպ ռեհաբիլիտացիոն կենտրոն, դա շատ կարեւոր է, որովհետև դա մի տեղ է, որտեղ օգնում ենք զինվորներին վերադառնալ շարք, հա, այսինքն ովքեր դժվարություններ ունեն շարք վերադառնալու, ովքեր վերադառնում են շարք եւ ովքեր վերադառնում են արդեն նորմալ բնականոն կյանք։ Բացի այն, որ զինվորները տրավմայով են վերադառնում հոգեբանական, նաեւ կան հաշմված շատ զինվորներ, որոնք ստացան կորցել են ոտքը, ձեռքը եւ այլն։ Այսինքն այդ զինվորների հետ աշխատանքը ինչպիսին է։ Գիտեք, նույն ռեհաբիլիտացիոն աշխատանքն է, այսինքն ուժեղացնել իրանց, եւ ամենակարևորը, ինչ պետությունը դա պետք է անի, դա պետք է ստեղծի աշխատանք եւ սոցիալական պայմաններ հաշմանդամ զինվորների համար։ Այսինքն իրենք երբեք չպետք է այն զգացողություն ունենան, որ իրենք պիտանի չեն, այսինքն եթե չկա մարմնի մի մասը, ուրեմն իրենք գործ չունեն կամ իրենք այլևս պիտանի չեն։ Ոչ, մենք պետք է ամեն ինչ անենք, եւ տրանսպորտը, եւ մեր ճանապարհները, եւ խանութից օգտվելը, այսինքն ամեն ինչ անել, ինչը Եվրոպայում է։ Ամեն ամբողջ համակարգ պետք է համապատասխանեցնել։ Այո, բայց որովհետեւ այստեղ մենակ հարցը դուք միշտ դնում եք հոգեբանական, բայց հարցը ավելի հոգեսոցիալական է, այսինքն սոցիալական պայմանները, եթե հոգեբանական ինքը, այսինքն հոգեկան առողջությունը, դա մենակ նա չի, որ ֆիզիկապես մարդ հիվանդ չի, այսինքն երեք բան կարևոր է, որպեսզի համարվել առողջ, դա հոգեկան, սոցիալական եւ ֆիզիկական, այսինքն դա այդ երեք կոմպոնենտից մեկը եթե բացակայեց, ուրեմն մարդ առողջ չի։ Մենք խոսում ենք զինվորների մասին, որոնք պատերազմից վերադարձել են, սակայն պատերազմին մասնակցել է ամբողջ ժողովուրդը, այսպես թե այնպես, այսինքն այն նույն տրավման, որը գուցե ոչ պատերազմի դաշտում է տեսել, բայց այդ նույն տրավման կրում ենք բոլորս, եւ դա արդեն ակնհայտ է, կարող ենք ոչ մասնագիտական մեր աչքով, այլ մեր վարքի վրա զգալ եւ մեր վերաբերմունքի հանդեպ եւ աշխարհին եւ կյանքին եւ իրար, ինչ է փոխվում պատերազմով անցած հասարակության հոգեկան աշխարհի հետ, եւ ինչպիսին այն հասարակության հոգեկան վիճակը, որը ըստ էության ամենուր ապրում է դեռ պատերազմի մեջ, պատերազմից հետո էլ։ Գիտեք, մենք մի մշակութային բան ունենք, որ մենք ավելի շատ ապրում ենք ապագայի համար, հա, բայց մենք մոռանում ենք, որ մենք ունենք ներկա, եւ հիմա կա այդ տենդենցը ապրել ներկայով, նաեւ հայերի մոտ,
Գիտեք, մենք Օշոն հոյակապ հոդված ունի գրված անցյալի, ներկայի եւ ապագայի մասին, ու այնտեղ շատ լավ ասում են, ինչը շատ մեր հայերին, այսինքն մենք անցյալում տարապում ենք, ներ ապագայի համար պլաններ ենք ստեղծում, ու այդ ապագան երբ որ չի լինի, դա դառնում է անցյալ, մենք նորից ենք սկսում տարապել, այսինքն մենք միշտ կամ ստեղծում ենք ապագայում, կամ տարապում ենք անցյալում, բայց մենք մոռանում ենք, որ մենք ներկա ունենք ու ներկայում պետք է գործանենք։ Դուք ասում եք հայրս, այսինքն դա մեզ բնորոշ բան է։ Մեզ բնորոշ բան է, հա։ Չէ՞ որ մենք ունենք այ 10 տարի հետո, այ, չգիտեմ, կարծես թե ավելի շատ ունենք անցյալից, այ անցյալում եղել են այս խնդիրները։ Նույն անցյալով, այ մենք անցյալում տարապում ենք, այ մենք անցյալում էս եղավ մեր հետ, էս եղավ, այ մենք էսպիսին, էսպիսին, այ 10 տարի հետո լավ կլինի։ Լավը չի կարող լինի։ Ինչ է նշանակում ապրել ներկայով։ Այսինքն գնահատել ներկան։ Դա ամենակարևորն, այսինքն գործանել ներկայում, այստեղ եւ հիմա։ Ճիշտ է, մարդ պետք է միշտ ապագայի մասին մտածի, դա միանշանակ, որովհետեւ երևակայ դա շատ կարևոր ֆունկցիա է հոգեբանական եւ հոգեկանի համար։ Այսինքն ֆանտազիա ունենալ, երևակայել եւ մտածել ապագայի մասին, բայց չապրել ապագայը, որ կգա մի օր, որ ես կունենամ այս մի բանը։ Այ մենք անցյալ, այ մենք ներկայում պետք է անենք, որ մենք ունենանք։ Այդ դեպքում ասացեք, խնդրեմ, եթե զինվորների դեպքում կա այդ հրատապ աջակցությունը, մեզնից յուրաքանչյուր ինչպես իմանա, որ ինքն էլ ունի աջակցության, հոգեբանի աջակցության կարիքվորն այն կետը, երբ զանգը հնչում է։ Տեսեք, դուք արդեն նշեցիք կետերից մեկը, երբ որ նշեցիք ձեր վարքի մասին, ասացիք, որ մեր վարքը ինքնից նա փոխվում։ Եվ դա հենց մեկը վարքն է, քունը, ախորժակը, հարաբերությունները, ինչպես ընտանիքի անդամների, այնպես էլ զույգերի միջև, դրանք բոլոր արդեն նշաններ են, որոնք պետք է, որովհետև ցավոք սրտի բաժանումներ շատ կան պատերազմից հետո, մարդիկ, ովքեր հատկապես զինվորները կամ սպայական կազմը, ովքեր մասնակցել են պատերազմին, իրենց մոտ արդեն մի քիչ կյանքը ուրիշ ձև է, երբ որ 44 օր դու անընդհատ կանգնած ես կյանքի ու մահվան առաջ, հա, իհարկե դա նույն զգացողությունները եւ նույն ապրումները չենք կարող ունենալ մենք եւ այն մի մարդը, ով եղել է ամբողջ 44 օրը այդ երկու կյանքի ու մահվան մեջտեղում։ Այսինքն ամեն օր զարթնել, ամեն վարքյան զարթնել կամ ամեն անգամ ոչ հասկանալու այսօր ապրելու ես թե չէ։ Եվ քաղաքում նստած մեկը, ով շատ տանջվում էր պատերազմի համար, դրանք տարբեր զգացողություններ են իհարկե։ Եվ զույգերի մեջ առաջանում է հենց այդ խնդիրը, հա, հատկապես ջահել աղջիկների, որոնք պահանջում են այդ նույն տղաներից այն նույն ուշադրությունը, ինչ պատերազմից առաջ, բայց դա հնարավոր չի։ Եվ հետ տրավմատիկ ստրեսային խանգարումներ իրենք ժամանակ են պահանջում, երկար տարիներ են պահանջում, որպեսզի վերականգնվեն։ Եվ ինչ կապված է ինքնասպանության հետ, երբեմն շատ փորձեր արվում է հենց այդ, ոնց որ ասած, հողի վրա, հա, այսինքն զույգերի խաթարման, այսինքն երբ որ բաժանումներ են տեղի ունենում, որովհետև զույգերս, որովհետև աղջիկները սկսում են պահանջել ավելին, քան այդ տվյալ անձը, տղամարդը կամ տղան կարող է տալ։ Այսինքն կանայք եւս ստեղծության ընտանիքի անդամները եւս ունեն այդ ադապտացիայի եւ իրավիճակ անկալելի եւ հոգեբանի կարիք ստեղծության։ Հա, կարիք ունեն հասկանալու, որ մի շատ կարեւոր բան, որ ժամանակ է պետք, որովհետև դա այլ նույն մարդը չի, այսինքն այդ 18 տարեկան տղան էլ այլևս 18 տարեկան չի, ինքը շատ ավել է, 20 տարով ավել է։ Գիտեք, իմ ազգականներից մեկը, ուղղակի չեմ նշի ով, հասկանալի է, տղան բանակ էր զորակոչվել մոտ 2 տարի առաջ, եւ այդպես փափկության, մեղմության մի կերպ արեր, եւ մայրը ասում է, պատրիազմից հետո բացարձակ չենք ճանաչում մեր որդուն, ջրագրգիրը եւ այլն։ Այսինքն, երբ ես ձեզ խնդրում եմ, որ նաեւ մեզ ուղղորդեք, թե մենք հասարակության ընտանիքի անդամներս
ինչ մոտեցում պետք է ունենանք, դա նկատի ունեի, թե մեզնից ինչ է ակնկալվում, որ երիտասարդի հետ, ընտանիքի անդամի տղորդու հետ, ամուսնու հետ, եղբոր հետ փոխհարաբերվելիս չվնասենք ոչ նրան, ոչ ընտանեկան փոխհարաբերությունները։ Գիտեք, հենց դա է, որ պետք է համբերություն ունենալ, պետք է մոտենալ ըմբռնումով, բայց չդառնալ միևնույն ժամանակ այդ ամեն ինչի գերին, որովհետև պետք է զգուշացնել, որ դժվար է, շատ դժվար ճանապարհ է անցել, բայց դու ունես հնարավորություն բուժվելու, եւ այդ ամեն ինչը անվճար է, եւ քո վատ վիճակով մեր ամբողջ հարաբերությունն է խաթարվում, եւ դրա համար միգուցե շատ ավելի ճիշտ է, որ դու դիմես մասնագետի, որովհետև գիտեք, երբեմն մենակ հոգեբանական չի, նաեւ կա արդեն դեղորայքային կարիք, եւ մյուս խնդիրը հատկապես օրգանական բնույթի, երբ որ տանում են գլխուղեղային վնասվածքը եւ կանտուզիա ասվածը, հա, եւ տարիների ընթացքում, երբ որ իրենով չեն զբաղվում, ունենում են շատ անթաների գլխացավեր, եւ այդ գլխացավերը, որպեսզի փարատեն, մարդիկ սկսում են օգտագործել թմրանյութ եւ ալկոհոլ, եւ օգտագործելով այդ ամեն ինչը, իրենք ավելի են սկսում վնասել օջախը, որտեղ որը վնասված է, այսինքն գլխուղեղի ինչ-որ մի մաս, որը վնասված է, եւ տարիների ընթացքում այդ կանտուզիան դառնում է արդեն քրոնիկ հիվանդություն, որը բերում է հոգեբուժական խնդիրների։ Այ դրա համար շատ կարևոր է, որ ուշադի լինել, հա, այսինքն կանտուզիաները իրենք ուղղակի կանտուզաներ չեն, հետևանքները շատ ծանր են։ Ես 2016 թվականի պատերազմին էլ եմ մեծ մեր թիմը առհասարակ առնչություն ունեցել եւ հետ պատերազմյան շրջանում աշխատել, եւ արդեն 2019 թվականին գալիս են 2016 թվականի տղաներ, որոնք կանտուզիա են տարել եւ արդեն ունեն ծանր դիագնոզներ, որովհետեւ թմրանյութը եւ ալկոհոլը իրենք շատ վնասում են։ Եվ մյուս բանը, որ պետք է զգուշացնեմ, երբ որ պատերազմը մասնակցած զինվորը, սպան կամ աշխարհազորայինները ունեն նմանատիպ խնդիրներ, չպետք է անտեսել եւ չպետք է այդ խնդրով նստել ղեկին, որովհետեւ օրեր առաջ մահացավ իմ մոտիկ մարդ ամբողջ ընտանիքով, որը ուներ հենց կանտուզիա եւ չէր կարողացել ղեկին չքնել, այսինքն կանտուզիան դա վնասված կա գլխուղեղի, որը շատ բարդ վիճակների է հանգեցնում, եւ մահացան երկու փոքր երեխա եւ երեք մեծահասակ։ Դա պատերազմի հետևանքով առաջացած կանտուզիան էր, որը խլեց նաեւ ևս 4 կյանք։ Դրա համար պետք է մատների արանքով չնայեն, եւ դրա համար է, որ ես ասում եմ, ճիշտ է, ցավալի է, որ այս հանգամանքներում զարգացավ ավելի հոգեբանությունը Հայաստանում եւ համագործակցությունը բժիշկ հոգեբան, բայց աշխարհում միշտ է եղել, միշտ պատերազմից հետո զարգացել է գիտությունը եւ հոգեբանությունը։ Ու՞մ մոտ են գնում հոգեբանները իրենք։ Գիտեք, այո, այո, հոգեբաններն էլ ունեն իրենց հոգեբանները, եւ դա ընդունված բան է հատկապես հոգեվերլուծողների մոտ։ Եվ կոլեգաներ, որոնք աջակցում են, այսինքն նրանք ուշում են մասնագիտական լեզվով սուպերվիզիաներ եւ սեմինարներ, ամբողջ պատերազմի ընթացքում մեր
Շվեյցարիայի, Ֆրանսիայի, Ամերիկայի, Գերմանիայի գոլեգաները մեր հետ այդ ծանր պայմաններում աշխատում էին, եւ դա մի բան էր, որը մեզ փրկում էր փլուզվելուց, որովհետեւ մենք շատ ծանր աշխատում էինք։ Ես հիշում եմ, որ անգամ երբ ես այնտեղ էի, հարմար մի պահ էի գտնում շատ տարօրինակ պայմաններով, բայց ես փորձում եմ մասնակցել, որովհետև դա միակ ելքն էր, որպեսզի չփլուզվել։ Այսինքն, որպես մասնակից, որպես հոկեբան չփլուզվել, որովհետև պետք է դու կարողանաս կանգուն լինես, որ օգնես դիմացին։ Իսկ ընդդրսի գոլեգաները ամբողջությամբ զբաղված էին մեր հետ մեր հոկեական խնամքով։ Եվ ինչը մենք հիմա փորձում ենք անել Արցախում, եւ ստեղծվել է մի հիմնադրամ Սանտա Աղմենիա կոչվում, որտեղ հայ ֆրանկոֆոն հայ բժիշկները ունեն իրենց բյուջեն, եւ այդ բյուջեյով իրենք ծրագրեր են անում հոգեկան առողջության, ինչպես նաեւ պրոտեզավորման հարցեր են լուծում Հայաստանում։ Դուք Արցախից նոր եք վերադարձել, ի՞նչ տպավորություններով եք։ Եթե զբաղված չլինեի Երևանում, այսքան ծանրաբեռնված չլինեի, կտեղափոխվեի Արցախում ապրեի։ Ինչու՞։ Ճիշտ ասած, սիրահարվեցի։ Ես միշտ ուզեցել եմ Արցախ գնամ, բայց առաջի այցս Արցախ եղավ հոկտեմբերի 3-ին արդեն ուրիշ նպատակներով։ Եվ հիմա, գիտեք, շատ հետաքրքիր է, երբ որ առաջի օրը մտնում ենք Ստեփանակերտ, թվում է, որ ոչ մի բան չկա, բոլորն ուրախ, բոլորն ապրում են, շփտում են, ուտում են, կյանքը երում է, գրեթե ոնց որ Երևանում, հա, այդպես շատ, ասում ես, լավ, արդյոք այդտեղ պատերազմ ա եղել։ Բայց մի քանի օր մնալուց հետո եւ արդեն աշխատելով մասնագետների եւ տեղի բնակիչների հետ, ծանոթանում ես ներքին ապրումներին, ու ֆենոմենալ մի բան Արցախը ու եւ արցախցիները, հա, ունենալով 3 պատերազմ, այս 3-րդ պատերազմն էր, չեն գնում եւ մնում են Արցախում։ Եվ մենք սամանակից գյուղեր գնացինք աշխատելու, դահաճ երևույթ էր, երբ որ անցնում ես թուրքերի հետ միասին, իրենց մեքենան ա, քո մեքենան ա կանգնած, ոչ մի հաճելի խոսակցություններ են լինում իրանց կողմից, եւ տեղի բնակիչներն ասում են, չէ, ես ստեղ ծնվել եմ, ես ստեղը պիտի մեռնեմ, մինչեւ վերջ ստեղ ապրելու եմ, չնայած որ մարդիկ ունեին դուրս ապրելու հնարավորություն։ Մենք մի հանդիպեցինք ճարտարի գլխավոր բժշկուհուն, որ ֆենոմենալ կին էր, ամբողջ պատերազմի ընթացքում այդ կինը ընդեղ էր եղել, ամբողջ իր անձնակազմով հանդերձ իրանք աշխատել էին, ու այդքան դրական էներգիայով մենք էինք գնացել, որ դրական էներգիա տանք, բայց մենք դրական էներգիաներ ստացած եկել ենք, եւ երբ որ ասում են դու չես հոգնել, ասում եմ, հակառակ, ես շատ մեծ դրական էներգիա եմ ստացել Արցախից, որովհետեւ ֆենոմենալ, նորից եմ ասում, մտածելակերպ ունեն։ Ինչպես եւ եթե վերցնենք Գյումրին, հա, երկրաշարժից հետո Գյումրին, շատ գյումրեցիներ իրենք չթողեցին ու գնացին, այլ մնացին, իմանալով, որ սեսմիտ գոտի է եւ երկրաշարժները չի բացառվում, բայց նորից սարքեցին, շենացրեցին եւ ապրեցին, եւ նույնը Արցախում, իմանալով, որ ամեն անգամ, որտեվ շատ տհաճ էր, որտեվ իրանք մտնում են Արցախ, եւ դու չգիտես արդյոք ով այդ մեքենայով մտնում։ Այսինքն բաց անընդհատ, ոչ մի կոնտրոլը հնարավոր չի ամեն ինչ կոնտրոլ անել, բայց իրանք ապրում են։ Եվ ես զգացի, որ իրենք ոնց են փորձում իրենց ինքնուրույնությունը պահել։ Դա ինչպես կբնորոշեք իբրև մասնագետ, մնալ վտանգի մեջ այն դեպքում, երբ ամեն րոպե ստեղծան հաջորդ րոպեն չգիտես քո հետ ինչ կլինի, բայց դու մնում ես։ Գիտեք, դժվար է, երևի թե դա մշակութային մի բան է, եւ մեզ հայ են ասում այդ մի բառով, ուրիշ ոչ մի բան։ Ես երեկ հանդիպեցի իմ Շվեյցարիայի գոլեգաներին, ովքեր եկել են Հայաստան ճամփորդության,
Եվ երբ որ մենք խոսում ենք, իրանք ուղղակի ապշած են, ասում են մենք չենք կարողանում հասկանալ։ Ոնց դուք կարող եք իմանալով, որ էս վտանգը կա, դուք ոնց եք հիմա ապրում։ Ասում ես Շվեյցարիայից եմ, ես երբեք չեմ կարող հասկանալ, որտեղ մենք երբեք պատերազմ չենք տեսել։ Հա Շվեյցարիան ինչ որ մի հատ փոքր պատերազմ ա ունեցել, այն էլ ինչ որ այդ կինը հա բանը լցրել, ճաշը, եռացրած ճաշը է այդպես լցրել այդ զինվորի վրա, պատերազմը այդտեղ մի քանի ժամ ա տևել, այդտեղ ապարտվել ա ու իրանք ամեն օր ունեն այդ իրանք տրադիցիան, հա, որ իրանք այդ շոկոլադն են բանանում, այդ շոկոլադը ջարդում են, ինչպես ոնց որ այդ կինը այդ բանով լցրեց այդ զինվորի վրա եւ պատերազմը մի ժամ հետո բրծավ Շվեյցարիայում այդ մի զինվորով։ Ու իրանք ասում են, որ մենք երբեք չեն կարող հասկանան, ու իրանք ասում են դուք ինչքան եք աշխատում, դե թվարկում ենք, որ ես աշխատում եմ այսքան 4-5 տեղում, այսքան մարտորական, այսքան բան, ասում են, բայց իսկ եփեք ապրում։ Ասում են, ապրում ենք։ Բայց կարող է հենց դա է կյանքը։ Գիտեք, երևի թե երբեմն աշխատանքը մեզ փրկում է։ Ես առեսօր դերևս չեմ ունեցել արձակուրդ։ Իսկ աշխատելն շատ մեծ ծանրաբեռնվածությամբ։ Եթե հիմա օգոստոսին որոշել եմ արձակուրդ գնամ, բայց գիտեի մի բան, որ եթե չաշխատեի, ուրեմն դժվար կլիներ ապրելը։ Այսինքն աշխատանքը փրկում է մեզ։ Արդյոք մի քիչ զրույց այլ տեղ, բայց դեպքում դուք ունեք այդ պատասխանը, ինչա նշանակում ապրել, ինչա նշանակում կյանք, այսինքն այն ինչով մենք բոլոր հայերս հիմա զբաղված ենք։ Որտեղ մենք ապրում ենք, ինչ շվեյցարացին հետաքրքիր է, ինքը ապրում է ապրելու համար, բայց մենք ապրում ենք հողը պահելու համար։ Երևի թե աշխարհը մի օր կհասկանա, որ այն ինչի մեջով մենք անցնում ենք, դա մեծ աղետից ենք փրկում աշխարհին, որտեղ մեր աշխարհագրական դիրքը ինքը շատ, եթե մենք լինենք Եվրոպայի կենտրոնում, երևի թե մենք հիմա լրիվ այլ մտածելակերպով կունենք, բայց մենք եղել ենք, ստեղծվել ենք այնպիսի աշխարհագրական դիրքում, որ պահել այս միջանցքը, որպեսզի աշխարհին փրկել մեծ վտանգից։ Երևի թե մի օր աշխարհը կհասկանա դա, որ ի շնորհիվ Հայաստանի եւ հայերի է, որ գլոբալ մեծ բան չի լինում, չգիտեմ։ Աշխարհի պատմությունը պատերազմների պատմություն է եւ շատ ֆիլմեր, գրքեր եւ այլն գրվել են հենց այդ թեմայով։ Կան ինչ որ նաեւ ֆիլմեր կամ գրքեր, որոնք կառաջարկեիք եւ բոլորս էլի վերջո կրում ենք պատերազմի տրավման եւ հատկապես զինվորներին։ Կամ գուցե դուք մասնագետներ եք ինչ-որ ֆիլմերի կամ գրքերի օգնությամբ ֆիլմեր ռեաբիլիտացում։ Իհարկե նայում ենք, կարդում ենք։ Որոնք։ Հոյակապ ֆիլմ կա, կոչվում է Մանդարինը։ Վրացական ֆիլմ 90-ական պատերազմների մասին, հենց Վրաստան։ Հոյակապ ֆիլմը։ Այ խորհուրդ կտամ նայ։ Բայց ոչ զինվորներ, զինվորներն պետք չէ ոչ մի բան դա նայել։ Ինչ նայեն զինվորները։ Թեթև մի բան, որտեղ չկա արյունը, չկա չոր սադիստիկ երևույթներ։ Իրանք ինքան են տեսել, որ իրանք պետքա դերևս այդ ամեն ինչը մարցեն։ Իրանց պետքա դեռ ծառ ու ծաղիկ տեսնեն, գունավոր շորեր տեսնեն, գեղեցիկ աղջիկներ տեսնեն, հա։ Եվ ուշ թե շուտ մենք պետք է հասկանանք մի բան, որ մենք բոլորս ենք զինվոր եւ ուշ թե շուտ մեր աղջիկներ եւ կանայք էլ պետքա դառնան զինվորական։ Մենակ այդ դեպքում մենք կարողանանք պահել այն, ինչ ունենք։ Միայն այն, որ ժամը 3:30-ից դուք պացիենտ ունեք, ինձ ստիպում է մեր զրույցը ավարտել, թե չէ այն անկեղծ կշարունակեի եւ շատ երկար։ Շատ շնորհակալ եմ, հետաքրքիր եւ կարծում եմ շատ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնի մեր զրուցակիցը Հայկական հոգեվերլուծական ասոցիացիայի գործադիր տնօրեն, հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնի կլինիկական հոգեբան եւ Փարիզի հոգեվերլուծության ինստիտուտի հոգեվերլուծության տեխնացու Արթուր Տոնոյանը։ Ես էլ եմ շնորհակալ, նորից կոչ եմ անում, որ բոլոր նրանք, ովքեր ունեն, ես նաեւ աշխատում եմ ԱԻԿ հոգեբանական ծառայությունների կենտրոնում,
բոլորը կարող են դիմել մասնագետներին, որովհետև ստեղծված են ֆոնդեր եւ մասնագետներ եւ կառույցներ, որոնք անվճար խորհրդատվություն եւ հետագան բուժում են անում բոլորի հետ, հատկապես հարազատների եւ պատերազմի մասնակիցների, ամբողջ Հայաստանով։ Դիմեք։ Շնորհակալություն։